Ողջույն, բարի գալուստ իմ ալիք։ Այսօր թեման խոհանոցն է, իսկ ավելի կոնկրետ գլխավոր դերերում հումուսն է։ Պարզապես շատ հեշտ պատրաստվող օգտակար առողջարար ուտեստ։ Դե ինչ սկսեցինք։ Նախ դիսերը հարկավոր է թրջել։ Լավ լավանալուց հետո թրջում և թողնում ենք ցանկալի ամբողջ գիշեր, որից հետո այն հարկավոր է եփել բլենդերի մեջ, ավելացնում ենք սիսեռը, սխտորը և իհարկե կիտրոնն ենք ավելացնում, կունջուտը, ձեթը, աղ, պղպեղ, ինչպես միշտ ըստ ձեր ճաշակի, և ես քարի խմելի սունելի նույնպես ավելացնում եմ, դա արդեն ըստ ցանկության, բայց քարին ցանկալի է։ Ինչպես միշտ մանրամասն բաղադրատոմսի իմ տեսանյութի ներքևում կարող ենք գտնել։ Ամբողջ բլենդերով շատ լավ վարելուց հետո մեր ուտեստը պատրաստ է։ Իդեպ կունջուտը ես միանգամից ավելացնում եմ սիսեռի հետ և բլենդերով հարում, նախապես ոչ մի գործողություն չեմ անում, այդպես ըստ իս ավելի հետաքրքիր ու համեղ է ստացվում։ Լավ բլենդերով հարելուց հետո պատրաստ եմ։